Այսօր հուլիսի 31-ն է, օրը 3-7-ի եթերում խոստու փառուստը անկերության կապանդուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկով։ Թուրքիան թույլ չի տա ահաբեկչական խմբավորումներին տեղակայվել թուրք-սիրիական սահմանին, լինի քրդական աշխատավորական կուսակցությունը թե Ալ-Կաիդան։ Հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն։ Անկարան կձեռնարկի բոլոր քայլերը իր սահմանին ահաբեկչությունը կանխելու համար և թույլ չի տա ահաբեկչական կազմակերպություններին տեղակայվել Սիրիայի հյուսիսում, ասել է Դավութոգլուն։ Ինչպես տեղեկացնում է թուրքական ԶԱՄԱՆ-ը, Դավութոգլուն նաև նշել է, որ Թուրքիան դեմ է Սիրիայի հյուսիսում կամ որևէ պետության ստեղծմանը PKK-ի կողմից։ Դավութոգլուի խոսքերով հյուսիսային Իրաքի քրդական ինքնավարության ղեկավար Մասուդ Բարզանիի իրականացրած միջոցառումները բավարար չեն ահաբեկչության խնդիրը լուծելու համար։ Այս շաբաթ ես կայցել եմ քրդական ինքնավարություն և կհանդիպեմ Բարզանիի հետ, որպեսզի քննարկենք Սիրիայի հյուսիսում ստեղծված իրավիճակը, ասել է Դավութոգլուն։ Հիշեցնենք, որ դեռևս անցյալ շաբաթ տեղեկություններ էին տարածվել այն մասին, որ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը թուրք-սիրիական սահմանի 5 շրջաններ հանձնել է քրդերի տնօրին Մանը։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախամարոտ։ Օլիմպիական խաղերի մեկնարկի կապակցությամբ Մեծ Բրիտանիայի դեսպանն այցելել է Կապանիցն ընդդատուն։ Հիվանդանց կալայից նպատակային էր, որպեսի երեխաներին շնորհավորեի այն բանի արդիվ, որ իրենք ծնվել են նույնը, ինչ օլիմպիական խաղերը Լոնդոնում սկսվել են։ Կապանի համար երկու ավագ դպրոցը այսուհետ ղեկավարելու է Լյուդվիկ Հարությունյանը։ Ցանկացած աշխատանք պահանջում է լուրջ մոտեցում։ Նոր նշանակում ինքս եմ ցանկացել, որ հաճուկով կարծում կաշխատեմ այն մանկավարժների հետ, որոնց հետ ես տարիներ շարունակ աշխատել։ Որ դիժնի նախաձեռնած ամառային ճամբարը ևս հատել է եզրագիծը։ Հետաքրքիր էր և ճոկատավարների համար և երեխաների համար, աշխատանքը բավականին դժվար ու ծանր է, բայց հետաքրքիր։ Աշխարհի ուշադրությունը հիմա սևեռվել է դեպի Մեծ Բրիտանիայի մայրաքաղաք Լոնդոն, որտեղ մեկնարկել են հերթական օլիմպիական խաղերը։ Այդ կապակցությամբ ուշագրավ նախաձեռնությամբ է հանդես եկել նաև Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանը։ Լոնդոնում օլիմպիական խաղերի մեկնարկի առիթով երկու շաբթի կապանում Մեծ Բրիտանիայի տակարվիլիազոր դեպան Ջոնաթան Ջեյմս Էյվսն այցելեց կապանի բժշկական կենտրոնի ծննդատուն, նվերներ հանձնելով երկու նորածնի։ Շնորհավորելով մայրերին, դեսպանը նվիրեց օլիմպիական խորհրդանիշներով մանկական հագուստ, խաղալիք, իսկ ծնողներին շամպայն նորածինների ծնունդը նշելու համար։ Կապան առաջին հերթին այն էր, որ արցեցին Վարսպետանը սկսելու համագործակցություն Բրիտանիայի և Կապանի հետ, իսկ հիվանդանց կալայից նպատակային էր, որպեսի երեխաներին շնորհավորեի այն բանի արդիվ, որ իրենք ծնվել են նույնը, ինչ օլիմպիական խաղերը Լոնդոնում սկսվել են։ Կարծում ծնողներն են շատ երջանիկ է, որ նոր երեխաներ ունեցել, նրանց էլ շնորհավորեցին։ Դեսպանը նաև այլ առաքելություն ուներ։ Նախքան բժշկական կենտրոն այցելելը վերջինս հանդիպել է մարզային իշխանությունների հետ և մի շարք ծրագրեր մշակել։ Մենք սկսել ենք մի ծրագիր, որով բրիտանական դեսպանատունը սկսել է հովանավորել Մարսպետանին այդ ծրագիրը իրականացնելու համար։ Ծրագիրը սկսել է արդեն օգոստոսին, հաջորդ ամիս։ Նպատակային է, որպեսզի երիտասարդ անձինք իրենց գիտելիքները զարգացնեն մարդու իրավունքների ծրագրի շրջանակների մեջ։ Ծրագիրը ավարտին կազմակերպվել է մրցույթ, որպեսզի մարզերը սկսեն իրար հետ մրցել, տեսնելով թե որ մարզն ավելի լավ տիրապետում այդ գիտելիքներին։ Երիտասարդները կմրցեն իրար հետ հաղթողը ճանաչելու համար, հետո մարզերը կմրցեն և հուսով ենք Սյունիքը ավելի շանսեր ունի հաղթելու, և դա լինելու է նաև շատ կարևոր թե երիտասարդների համար և թե զվարճալու։ Վերջին տարիներին, ինչպես ժողովրդավար այլ երկրներում, Հայաստանում նույնպես կարևորվում է մարդու իրավունքների պաշտպանությունը, մշակվում են միջոցներ, թե ինչպես զարգացնել այդ դպրոցը։ Դեսպանի այցը ևս նույն բնույթի էր, կանցկացվի մրցույթ, որի հաղթողը կփարգևատրվի։ Անպայման լինելու են նվերներ, ուղղակի հիմա դեռ հաստատ չի, դեռ մշակում են ծրագիրը։ Ինչևէ, հրաժեշտից առաջ դեսպանը հույս հայտնեց, որ օրվա նորածին տղաներից գոնը մեկը օլիմպիական մարզիկ կդառնա։ Կապանի համար երկու ավագ դպրոցը առաջիկա տարիներին ղեկավարելու է հիմա արդեն մարզի կրթության թիվ 1 պատասխանատուն։ Լյուդվիկ Հարությունյանը կարծում է, որ կրթարանում ևս իրեն կհաջողվի նոր հաջողություններ արձանագրել։ Նոր նշանակման կապակցությամբ Սյունիքի մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Լյուդվիկ Հարությունյանը իր դիմումի համաձայն ազատվել է զբաղեցրած պաշտոնից և հուլիսի 21-ից կատարում է Կապանի համար երկու ավագ դպրոցի տնօրենի պարտականությունները։ Դե ինչ, աշխատանք է,
ցանկացած աշխատանք պահանջում է լուրջ մոտեցում, նոր նշանակում ինքս եմ ցանկացել ու հաճուկով կարծում կաշխատեմ այն մանկավարժների հետ, որոնց հետ ես տարիներ շարունակ աշխատել եմ։ Ավագ դպրոցների հիմնումը տեղի ունեցավ Լյուդվիգ Հարությունյանի վարչարարության օրոք։ Վերջինս ի սկզբանե համոզված էր, որ ներդրված համակարգը կարդարացնի և աշակերտների ու ծնողների, և մանկավարժների սպասելիքները։ Ընդհանրապես ավագ դպրոցների ստեղծումը, նանձարգացումը կատարվել է ճիշտ ասած իմ օրոք, և ես գիտեմ, որ ավագ դպրոցները ապագայում ունեն մեծ հնարավորություններ և զարգացում, ու իհարկե մեր բոլոր այն լավագույն աշակերտները, որոնք պետք է բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունեն, նրանք բնականորեն պետք է գնան ավագ դպրոց, սովորեն հոսկային դասարաններում, որտեղ ժամերը շատ է, որտեղ արդեն երեխան կոնկրետ ուսումնասիրման առարկան, որի որ ասենք իր ցանկությամբ տվյալ բուհը պետք է ընդունի։ Ավագ դպրոցի, ինչ վերաբերում է կապանի թիվ երկու ավագ դպրոցին, ապա ասեմ, որ մեկ տարուց հետո մենք իրոք ունենանք նոր մասնաշենքը և ավելի բարձր մակարդակով կազմակերպենք մեր ուսուցումը, ինչպես նաև դաստիարակությունը։ Օգոստոսի 1-ից դպրոցում մեկնարկելու է ընդունելության շրջանը։ Կկոմպլեկտավորվեն դասարաններ ֆիզմատ, բնագիտական, տնտեսագիտական և հումանիտար հոսքերով։ Ուսումնական գործընթացը կանցկացվի երկու դպրոցներում։ Ուսումնական պրոցեսը կիրականացենք երկու քաղաքի լավագույն դպրոցներում, կապանի թիվ 1 և կապանի թիվ 6 դպրոցի առանցի մասնաշենքերում, կարծում եմ երեխաների տեղափոխության խնդիր չի լինի, ֆինանսավորման խնդիր կարծում եմ, որ չենք ունենա, և իհարկե որոշակի մանկավարժները նաև կհամալրենք։ Օգոստոսի 1-ից փաստաթղթերի ընդունում կատարվի 10-րդ դասարան, 11-րդ դասարան, 12-րդ դասարան աշակերտների համար։ Ու ես օգտվելով առիթից բոլոր ծնողներին կխնդրեի, որ երեխաներին, ասենք, եթե ավագ դպրոց են տանելու, ասենք 1-2 տարի ուշացումով չտանեն այլ դպրոց, նորից հետ բերեն, որ այդպես մենք երևի չենք էլ ընդունի, որովհետև ծրագրային նյութը գյուղական դպրոցներում, միջնակարգ դպրոցներում այլ է, իսկ ավագ դպրոցում այլ է։ Այնպես որ ես կուզենայի, որ լավագույնը սա է, որ անմիջապես ավարտելուց երեխաները դիմեն իրենց, ասենք, 9-րդ դասարան ավարտելուց հետո վկայականներով դիմեն ավագ դպրոցների։ Նորանշանակ տնօրենը մեծ հույսեր է կապում դպրոցի նոր մասնաշենքի հետ, իսկ մինչ այդ ամեն ինչ անելու է կրթարանում աշակերտների թվի ավելացման և մանկավարժական որակյալ կադրերով համալրելու համար։ Մանկավարժական կադրերին համարյա կարող եմ ասել 90%-ին ծանոթ եմ, գիտեմ բարձր կարգի մակարդակով մարդիկ են, գիտեմ, որ նրանք տարիներ շարունակ աճեցել են լավ սերունդ, ով չգիտի կապանի թիվերգո դպրոցը օլիմպիադայում առաջատար դեր է կատարում, իհարկե բում այս տարի հրաշալի արդյունքներ են ցույց տվել, 109 աշակերտներ 152-ից ընդունելու բարձրագույն ուսումնական հաստատություններ, դա շատ բարձր ցուցանիշ է։ Մանկավարժական անձնակազմը, գիտեմ, նրանք կրտանջան աշխատում են, և ես ասեմ, որ մի քիչ ավելի շատ, որովհետև ավագ դպրոցում շատ աշխատանք ավելի շատ բարդ է, ավելի շատ է, քան ասենք սովորական հիմնական դպրոցներում։ Իդեպ փաստաթղթերը հանձնելու համար դիմորդները կարող են ամեն օր բացի կիրակիից այցելել երկաթուղայինների 4 նախկին լուսատեխնիկական գործարանի մասնաշենք, 2-րդ հարկ։ Կապանի զինկոմիսարիատը ամփոփել է գարնանային զորակոչի արդյունքները։ Ավանդաբար կառույցը պատվով է կատարում ստանձնած պարտականությունները, այս անգամ ևս բացառություն չէր։ 2012 թվականի գարնանային զորակոչն արդեն ավարտվել է։ Ինչպես միշտ, այս անգամ էլ Կապանի զինկոմիսարիատը կարողացավ պատվով կատարել իր առջև դրված առաջադրանքը։ Բոլոր զորակոչերը կազմակերպվել ու անց են կացվել պատշաճ մակարդակով։ Զինակոչիկների հետ տարվել են համապատասխան նախապատրաստական աշխատանքները, մեծ ուշադրություն է դարձվել նրանց առողջական վիճակին։ Դե իսկ նրանց հանդիսավորության բանակ ճանապարհելը դարձել է ավանդույթ։ 2012 թվականի գարնանային զորակոչը, ինչպես մնացած զորակոչերը, անցավ շատ կազմակերպված։ Ժամանակին կարողացանք կազմակերպել բժշկական հանձնաժողովի աշխատանքները, կարողացանք զինակոչիկներին ուղարկել համապատասխան հետազոտությունների առողջական վիճակի և ներկայացնել հանրապետական բժշկական հանձնաժողովի։ Ուրեմն, բնականաբար աշխատող մարդկանց մոտ են լինում դժվարություններ, թերություններ, ուրեմն
այդ ամենը չի արձանագրվում, դրա մասին չես մտածում այն դեպքում, երբ որ յուրաքանչյուր մի աշխատանք ավարտվում է հաղթանակով։ Կոնկրետ այս պայդրությամբ Կապանի զինվորական կոմիսարիատը իր պետական պլանային առաջադրանքները կատարեց ամբողջովին։ Չկան այնպիսի մի հարցեր, հուզիչ հարցեր կամ ինչ-որ պրոբլեմներ, որ այսօրվա դրությամբ մենք մտահոգված լինենք կամ մտածենք, որ ինչ-որ մի թերություններ ենք ունացել։ Կարևորը նաև, որ բոլոր զորակոչերը անց են կացվել բարձր մակարդակով, ինչպես ավանդույթ դարձած արդեն Կապանում, զորնադողով կարողացել ենք մարդկանց ոգևորել, զինակոչիկներին քաջալերել, որպեսզի նրանք բանակ մեկնելուց հասկանան, որտեղ են գնում եւ ինչի համար։ Այս զորակոչին եւս կային տղաներ, որոնց առողջական խնդիրների պատճառով տրվեց տարկետման իրավունք։ Զորակոչի ընթացքում լինում են մարդիկ, ովքեր ստանում են տարկետումներ զինապարտության մասին օրենքի համաձայն, ուրեմն տարկետում ստանում են առողջական վիճակի պատճառով, ստանում են ուսման պատճառով, ստանում են ընտանեկան դրության պատճառով։ Ուրեմն այդ բոլոր աշխատանքները կազմակերպված են, արդեն արձանագրված են տարկետումները։ Ուրեմն առողջական վիճակի պատճառով տարկետումները վերջնական կհաստատվի այն ժամանակ, երբ Պաշտպանության նախարարի կողմից կստորագրվի այդ հրամանը եւ մենք կստանանք ցուցակները, որտեղ ընդգրկված կլինեն համապատասխան մարդիկ։ Իսկ ինչ վերաբերում է ուսումը շարունակելու համար տարկետումները եւ ընտանեկան պատճառներով ուրեմն տարկետումները, դրանք նույնպես հանձնաժողովի կողմից ստորագրված են եւ մտցված արձանագրության գրքերի մեջ։ Բանակից խուսափողների թիվը գնալով պակասում է, նշում է զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը։ Անգամ արտասահմանում գտնվողները տարիքը լրանալուն պես ինքնակամ ներկայանում են զինկոմիսարիատ։ Ունենք նման տղաներ, որ եկել են Ռուսաստանից, բայց նրանք ավելի շատ նախկինում խուսափողները չեն։ Հիմա արդեն բավականին ժամանակ է, 2-3 զորակոչ են, որ մարդիկ արդեն 18 տարին լրանալուն պես ներկայանում են եւ մեկնում։ Նրանք, ովքեր ստանում են կոնկրետ, ասենք, անցած զորակոչի ժամանակ եղել է, ունեցել են զինակոչիկ, որը ստացել է առողջական վիճակի պատճառով բուժման, ուրեմն, նպատակով տարկետում, այս զորակոչի ժամանակ նա նույնպես մեկնել է Ռուսաստան, վերադարձել է 6 ամիս հետո, ճանաչվել է պիտանի եւ զորակոչվել է բանակ։ Սեպտեմբերից արդեն զինկոմիսարիատը կսկսի աշնանային զորակոչի նախապատրաստական աշխատանքները։ World Vision-ի Կապանի տարածքային զարգացման գրասենյակը եւս հանդես էր եկել ամառային ճարմար կազմակերպելու նախաձեռնությամբ։ Այն ուներ նաեւ կարևոր բաղադրիչ՝ դա քրիստոնեական դաստիարակություններ։ Ճամբարականները պատրաստվում են իրենց վերջին ելույթին։ Վերջացավ 10-օրյա ամառային հանգիստը։ World Vision Հայաստանի կողմից կազմակերպված ծիածան ամառային քրիստոնեական ճամբարը քանի տարի է ներդրնեն բացում բազմաթիվ երեխաների առջև։ Նպատակն է Կապանի եւ տարածաշրջանի գյուղերի դպրոցականների ամառային հանգիստը ավելի հետաքրքիր դարձնել։ Ճամբարը կազմված է 7 ջոկատներից, որի անունները Կարմիր, Դեղին, Մանուշակագույն եւ Այք խորհրդանշում են ծիածանի գույները։ Ճամբարականների գրաֆիկը բավականին հարուստ է։ Կազմակերպվում է ինտելեկտուալ զվարճալի խաղեր, սպորտային մրցումներ, ճանաչողական դասընթացներ, տարվում է զրույցներ բնության ապագայի մասին, իսկ քրիստոնեական թեման գրաֆիկի պարտադիր մասն է կազմում։ Երեխաների մոտ դաստիարակել, երեխաները առնչվեն քրիստոնեական արժեքներին եւ նաեւ բացի նրանից, որ կհանգստանան եւ կազդուրվեն եւ ավելի առողջ տուն կվերադառնան, նաեւ որոշակի գիտելիքներ եւ որոշակի մտածելակերպ ձեռք բերան, գոնե նշույլներ այդ նոր մտածելակերպի ձեռք բերեն։ Հետաքրքիր է, անձե բավականին հագեցած էր մեր առօրյան ճամբարական, ինչպես եւ ամեն տարի է լինում։ Մենք գնացել ենք Վան, ավանդ ուխտագնացություն են կազմակերպել, այնտեղ երեկոյան ժամերգություն են արել մեր ճեմարանի ուսանողները։ Այցելել ենք նաեւ պատարագ Ծուրտ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում Կիրակի օրը։ Հետաքրքիր էր եւ ջոկատավարների համար եւ երեխաների համար, աշխատանքը բավականին դժվար ու ծանր է, բայց հետաքրքիր եւ աշխույժ է շատ անցնում օրերը առօրյան ճամբարական։ Նույն դրա ամենամեծ ապացույցն է, որ մեր նախորդ տարվա ճամբարականների գրեթե բոլորը նորից այս տարի եկել եւ աշխատում են։
Այստեղ յուրաքանչյուր երեխա արժանանում է առանձնահատուկ ուշադրության։ Ջեմ վերաբերմունքի եւ հետաքրքիր իրադարձներով հագեցած օրեն են պատճառը, որ երեխաները մեծ տպավորություններով են վերադառնում տուն, բոլորի հետ ընկերացել, մտերմացել են։ Չորրորդային է ինչ հաճախում եմ ամառային քրիստոնեական ճամբար։ Ամեն տարի վառ տպավորություններով ես վերադառնում եմ տուն։ Եթե հնարավորություն ունի, պատրաստվում եմ էլի հաճախել այս ճամբար։ Ճամբարի ընթացքում լինում են հետաքրքիր թեմաներով զրույցներ, ճոկատային, հոգևոր դասեր, ամեն օր դիսկոտեկներ։ Այստեղից տուն վերադառնում եմ զվարթ եւ ուրախ տրամադրություններով։ Այստեղ ամենաշատ դուր եկած ժամերը դա հոգևոր դասն է։ Այստեղ ամեն տարի կազմակերպում են բազմաթիվ մրցումներ, որոնցից ամենաշատ ինձ դուր է գալիս վոլեյբոլի մրցումները։ Հրաժեշտի օրը ճամբարականները ելույթ ունեցան փոքրիկ մարմնապատումներով հին եւ նոր գտակարաններից, հանդիսատեսին ներկայացնելով աշխարհի արարումը, Քրիստոսի ծնունդը։ Աստված գիտեր, որ երբ դուք եկեք դուք կբացվեն ձեր աչքերը, դուք կիմանաք բարի ու չար, ինչպես Աստված էր իմանում։ Աստված ասել է, դրանից չտեք, նրանից չտիչեք, որ չմահանաք։ Իսկ հակառակը ճարի պատով դիոք շարք։ Եթե համեմատեք, երեխաները հեռանալով այստեղից իրենց հայրական օջախներ կտանեն ոչ միայն հետաքրքիր օրերի հիշողությունները, այլև հոգիները հարստացած կլինի աստվածաշնչյան պատումներով։ Ավանդույթի համաձայն երեխաները իրենց հրաժեշտը կիեզրափակեն խայուկի շուրջ նոր հանդիպման ակնկալիքով, իսկ վաղվանից իրենց 10-օրյա հանգիստը ծիածան ամառային քրիստոնեական ճամբարում կանցկացնեն երկրորդ խումբը։ Եթերում խոստոփարոստանգերության կապանլուր լրատվական ծրագիրներ, ցանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Բարի գիշեր։